Sahim bana ben öte düz derler. Sinore mi sahim? Sinore şey sahim. Ya tiran foku var. Ne öyle ben de ekler. Tu ben öyle gorduyun tanıt çes Artuşa. Miyor genel ki arvez tanıtsa. Yes kes süs katam. Asın ki nikat süs katayla fantastik aşkla. Հայերը մեջը եղել է դու բանես արել, այդ գտել ես դրան, դրանց վրա բանես արել։ Բնական բանը էլ է, ժիլը հասկանում ես, ժիլը մեջից գնաց իլա, ինքը գտել է ու բանը արել է, հասկանում ես։ Բանը բենո դու բանը ինչի վրա ես հիմնվել որ սենց արել ես ես բանը։ Հազարումի գիշերներ եվ։ Այ ես եվ ուզում ասի էր ես։ Սիրալի բաբայի։ Այդ իրանք են հուշել թե դու ասենք բանը իրանք են ասել թե դու ես ասենք ինչ Եպես պլանավորում է չեսնես, ամա
համար ավերջացած։ Արի ստեղ սամով ես, երազողներին, այդ հիմի ես տաղային տում։ Արա, ստեղ իլ կլնա է, ես, ինդես ինչ հանկարծ հայտնաբերեմ ես էլ ուրը։ Ես ես դում։ Դու ես, լրիվ դու ես, մի կիշ ես կոմ պայելույսը, շատ շատ էղա, այդ են ձերիվ եմ։ Հոնց էր ավ ծույստվեցին իրանք, դու նայեցիր ու այդ բտաղացում էր, ավ ես կարել է մանավորդես ասպիտակուսիք։ Հատ ասին ես կարանձավնա, ինչ կարասում ես, ես ինչ կարանձավնա։ Իկ հոնդակ է, իշտ է։ Ես իջևանում է ասինց ծանութ մարդերի, որ տանին մացնին կեր, եմ ավեր մարդ այդ ոնց որ սա, ես պելա, որ պի այչը գործանդ ես, ես էլ մոպահողն եմ, դավայ, ասմա, գորեցի սակունը, սակունը, է, սակունը, շատ արելի կին մոտիկ ենք, ասուրական ունտում այդ բանիտ մեկ ամերի շատ։
Չասա բա սիրո եւ բանի համար աղքատների ասում եթե սիրում ես մի խնայ գրոշներդ ամեն ինչ նոր է բան իրա ամեն ինչ նոր է իշքան ուզի թող կնետի շուտով այդ գումարը հավաքեն տան ջան դա տերեցի ստեր փանտաններ լի ոսո այս բաղջի սարայի նման կան էլի Kajerov, Kajistov, Sagar, il est ma mère, pour les tasses, les tasses, Ասպեսինչ, լույսը ինչ ալնը։ Բենո, դումնատն ինձ բաներ ծույս դուր, հա, ուրեմը, ես ա։ Երկու ատանել, միատնդեղ մնացիտեղ, հայկական սվինքս։ Աստեղ էլ կանադա։ Չէ, ես իշտիմար կանել Ոչ մի աստ չի կարանի։ Ես էլ ես չեն նոր արել։ Բենո։ Հա, բենո։ Բենիք ես նոր ես չէ սա արել։ Դը կիսատ ասը։ Կիսատ արել։ Հա, կիսատ արել։ Մնացինք ստեղ։ Սամու մնացինք։ Դրումստը։ Զինանշան։ Զինանշան։ Ինչի՞։ Սիս, ոչմ ասա սիս։ Ինչ, ինչ զինան, ինչ զինանշանա դա։ Սիս մշակույթային կենտրոն։ Սա այդպես է կոչվում։ Սա հայկական բան է, հա։ Հայկական, այո։ Արեստեր կանեմ, ես ես նկարեմ։ Արդուշը, առաջ կնա նկարեմ քեզ։ Ես քեզ նկարեմ։ Հասկական փողոցակ։ Թավրի փողոց, թավրի զանգած, այդ ոչնի սրան։ Այդ եշը որ գալի չէ։ Հայկական թաղամասը Հալեբ քաղաքում Սուրենյանցը շատ գեղեցիկ է մեր բաներ։ Քանի մասերն են, հա? Այդ
Պենիկ ես քորվես տանոցն է, համիսը։ Հա, ստե ես աշխատում եմ։ Իրանք ինձ տրամադրել ես տարածությունն ու ասենք ասում։ Հա։ Ես այն սեփական տուն ասա, ինչ ասա։ Դոկտոր Նարիբեկյանը առել է, որպես սեփականություն։ Հա։ Ու Ամիր Պալասի ինքը ծերերից մեկն է։ Ստեղ դարձնում է ատրակցիոն, ռեստորան, հայկական մշակութային կենտրոն։ Հա, համստեղ դու ապրում ես, համես ստեղ սարքում ես, հա, այս տարածությունը։ Իս վիգուրաները նկարեցիք։ Հա։ Բայց որպես արաբուհի։ Սրանք ինչ են, սրանք ինչ բաներ են, սա։ Դետալները։ Պետք է օգտագործես, հա, այս։ Պետք է օգտագործեն, ես չէ։ Հա, իրանք։ Հա, ես ինձներ բաներ մտքեր դու ես թվել, դե իրանք ազատ ձգել են քեզ, դե ինչ ուզում ես ասես, Ես գիտես չէ ուր հատ պորտրետն է, ավտո պորտրետն է։ Ես։ Հա։ Ես ավտո պորտրետ։ Ինքն էր է։ Ասի կովա։ Ավտո պորտրետ։ Ես ասում։ Սուրջտին գալուս ենք, նրա սուրջ խմենք։ Չէ, երկու րոպե կղեկ, երկու վարկյան կղեկ։ Նոր եք խմել։